Երևանն աշխարհի ամենահին քաղաքներից է։ Այստեղ կարելի է տեսնել տարբեր ժամանակաշրջաններին պատկանող շենքեր, մշակույթ և այլն։ Այստեղ ամեն փողոց ունի իր հետաքրքիր կոլորիտը։ Դա է պատճառը, որ օտարերկրացիները դժվարությամբ են հեռանում Երևանից։ Վերջին տարիներին քաղաքի ամենակոլորիտային և սիրված փողոցը դարձել է Սարյան փողոցը։ Սարյան փողոց ասելիս առաջինը պատկերացնում ենք գինի, փողոց, որտեղ գինետների պակաս չկա ու հատկապես ողջունելի է այն փաստը, որ Հայաստանում գինեգործությունն այնքան է զարգանում, որ գրեթե բոլորը նախընտրում են խմել հայկական գինի։ Այսօր ձեզ կներկայացնենք Սարյան փողոցի 3 ամենալավ գինետները, որտեղ կարելի է հետաքրքիր երեկո անցկացնել։ Սարյան փողոցի ամենահետաքրքիր վայրերից մեկը Ինվինոն է։ Այն առաջին մասնագիտացված բար, վաճառատուն և գինիների ակումբն է Հայաստանում։ Ձեր ընտրաչիշը կարող եք վերցնել ձեզ հետ կամ խմել այստեղ, զուգակցելով պանիրների, մսեղենի, ձիթապտղի, ընդեղենի և հատուկ աղանդերի հետ։ Ինվինոն հայտնի է իր ախորժապեր բագետ սենդվիչներով, որոնք վաճառում են սանտիմետրերով։ Հաճախորդ ասում է, թե քանի սանտիմետր է սոված, և նրանք ձեր աչքի առաջ պատրաստում են թարմ բագետ սենդվիչներ։ Սարյան փողոցի առաջին գինետունը եղել է տափաստանը, այնինչ օրս համարվում է ամենակոլորիտային անկյուններից մեկը։ Այստեղ հայկական խոհանոցը միաձուլվել է իսպանականի հետ, և եթե սիրում եք գինու հետ փորձել տապականներ, ապա անկասկած այստեղից դուրս կգաք տպավորված։ Եթե Սարյան փողոց, ապա անկասկած ոսկեված գինետուն։ Բոլոր նրանք, ովքեր գինու սիրահար են, նվազագույնը 5 անգամ եղել են ոսկեվազում։ Ի տարբերություն նախորդ երկու գինետների, այստեղ տարածքը դարձակ է, և կարելի է այստեղ փորձել այնպիսի ուտեստել, որոնք հաստատ ոչ մի տեղ չեք փորձել։ Ոսկեվազն առանձնանում է իր հետաքրքիր ինտերիերով, տարբեր սրահներով և իհարկե տեսարանով։ Ամբողջ Սարյան փողոցի գեղեցկությունը երևում է այստեղից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։